Շատ հստակ ասում եմ հաշվարկվի, թե ինչ սպառնալիքներ կլինեն, ընդհանրենք մի ԵԱՏՄ-ից դուրս գալու տեսանկյունից։ Հապկի պարագայում ես կարծում եմ ոչ մի սպառնալիք էլ չկա։ Տնտեսական ընդհանրենք սանկցիաներ պետք է լինեն, իսկ այդ սանկցիաները հիմա էլ կան։ Բոլորս էլ տեսնում ենք, որ շաբաթը երկու անգամ ցանկացած պարագայում լարսը փակում են, բացում են, ոնց որ բանի փական լինի, էլի ջրի։ Բոլորս էլ գիտենք, որ դա էլ հիբրիդային ուրեմն սպառնալիքների գործոն է։ Նույն գործիքն է, որը օգտագործվել է, ասում շատ պետությունների դեմ։ Հիմա եթե տեսանկյունից նայենք, միգուցե ընտրություններից առաջ մի քիչ ռիսկային է, որովհետև դա կարող է հանրային որոշ շերտերի մոտ դժգոհություն առաջացնի, ընդհանրենք գազը թանկանա, ջուրը թանկանա եւ այլն կամ չգիտեմ, հոսանքը թանկանա, ընտրություններից առաջ երևի ոչ մի քաղաքական ուժ գրգռված չէ լինի նման ուրեմն կտրուկ գործողությունների դիմելու, բայց ամեն դեպքում ավելի երկարաժամկետ կարծում եմ լուրջ հաշվարկների պարագայում մենք կհասկանանք, թե որն է մեզ համար որպես պետություն ավելի էֆեկտիվ ճանապարհ։